Թեման, որ այսօր ձեզ մատուցեմ, վերնագրել եմ այսպես, Աստուն հաճելի մարդ։ Իհարկե խոսքը վերցված է Սուրբ գրքից, մենք տեսնում ենք Եբրայեցի, Սուրբ մսկարդում ենք Եբրայեցի 11-րդ գլուխ, 5-ից 6-րդ խոսքերը, նա խոսում է Ենովքի մասին։ Ընդհանուր 11-րդ գլուխը, ովքեր որ Սուրբ գրքին ծանոթ են, կարդացել են, գիտեն, խոսում է հավատքից, հավատքի մարդկանց կյանքից, իրանց հավատքի գործերից, մարդիկ, որոնք ապրեցին Աստուն վստահելով, Աստուն հավատալով եւ այդ հավատքով էլ Աստուքի խոսքի համատել գնացին երկինք։ Եվ գրված է Ենովքի մասին, ասում է, հավատքով Ենովքը փոխվեցավ, որ մահ չտեսնե եւ չէր գտնվում, որովհետեւ Աստված փոխեց նրան, եւ իրեն փոխելուց առաջ վկայեցավ, որ հաճելի էր Աստուն։ Բայց առանց հավատքի անկարելի է հաճո լինել, որովհետև Աստված Աստուն մոտեցողը պետք է հավատա, թե նա կա և իրեն խնդրողներին վարձահատույս կլինի։ Մենք տեսնում ենք, խոսում է, որ Ենովքը մահ չտեսավ, այսինքն ինքը բարձրացավ երկինք և վերափոխվելով մտավ երկինք։ Այն մահը, որ մարդիկ մեռնելով են, ասենք, անցնում, սենց կարելի ասել, Քրիստոսին Աստուն հավատացողները մահով են անցնում Աստծո մոտ, ինքը այդ մահը չտեսավ, ինքը վերափոխվեց, վերցվեց Աստծուց, վերափոխվեց և մտավ երկինք։ Եվ ասում եմ, մինչև այդ նրան վկայություն տրվեց, որ ինքը հաճելի էր Աստծուն, ինքը Աստուն հաճելի անձնավորություն էր։ Հետաքրքիր է, այդպիսի ասենք խոսքեր կան նաև Աստծո այլ մարդկանց մասին, օրինակ, երբ որ կարդում ենք Դանիելի մարգարեությունում, չեմ կարդա ես, ուղղակի ձեզ հիշեցնեմ տեղը 9:23-ում, տամ 10:11 և 19 խոսքերում, Դանիելին էլ, երբ որ Աստծո ուղարկված հրեշտակը դիմում է, Գաբրիելը, ով Աստուն ցանկալի մարդ, այսպես է դիմում, եթե հիշում եք, ցանկալի, հաճելի մարդ Աստուն։ Ինչով էին առանձնացրել այս մարդիկ, որ Աստուն հաճելի են եղել։ Իհարկե դա չի նշանակում, որ շատերը, եթե հենց այդպիսի դիմում չի եղել, օրինակ Աբրահամը, չեն կարող ասել, որ նա ուրմս որ չի ասվել, որևէ մի տեղ չի գրված, ուրմս նա այդպես չէ, չէ։ Մենք տեսնում ենք Աբրահամը Աստուն էլի ինչ էր, հաճելի մարդ էր, այն աշճան կարևոր և այնքան մեծ Աստու առաջին մեծ, որ Աստված անգամ ծրագրեր կար, որ պիտի իրականացրեր, տեղեկացնում էր Աբրահամին, օրինակ Սոդոմի և Գոմորի չէ գործանումը, միթե ես իմ Աբրահամ ծառայից պիտի դա ծածկեմ, և ասում էր, չէ, կիսում էր հետ այսպես, այսինքն տեսնում ես, մեկը, որի հետ Աստված մտերմություն, հարազատություն, բարեկամություն անում, Աստուն հաճելի էր, Աստված կիսվում է այդ ծրագրերը, մեկ ուրիշտեղ Տեր Իսուս Քրիստոսը իր աշակերտներին այսպես ասեց, ասեց, հիմա ես ձեզ ասում եմ, որ դուք իմ ոչ թե ծառաներն եք, այլ բարեկամները, այսինքն այդ չի նշանակում, որ էլ չեմ պտիչ ծառա են վերջացավ, չէ, հարցը սա է, ծառան տիրոջ ծրագրերից տեղյակ չի, տեղյակը շատ սահմանափակ մասով, երբ որ օրինակի համար մի տանտեր օրինակի համար մի հատ մեծ ծրագիրա որոշել, որ պիտի իրականացնի, գուցե մի ծառային ասի դու այս բանը արա, բայց չասի ինչու պիտի անես դա, չէ, չկիսվի հետ ընդհանուր իր ծրագրի մասին և ասես էլ դու պտի անես, չէ, դու ես ես անում, քո գործը չի, ինչի են ես անում, այդպես չի, բայց երբ որ բարեկամի հարցն ասում է, ես բարեկամի հետ ինչ անում մարդը, նստում է, իր ծրագրերը կիսվում է, ինչ է մտածում, ինչ է ուզում անել, և ասում է, դուք իմ բարեկամներն եք, ես ամեն ինչ ձեզ հետ կիսվեցի, խոսեցի, ասեցի, ներկայացրեցի, և այդ բարեկամ լինել հենց Աբրահամի հետ կապված, որ խոսում է և այլը, ի՞նչն էր նրանց Աստուն այդպիսի ձեզ մտերմության տարե բարեկամ դարձրել, Սուրբ գիրքը պարզ վկայում է, ինչ է ասում, ինչ է, հավատքով, չէ դա եղավ, հավատքը, նրանց հավատալը, նրանք, որ հավատում էին Աստուն, ասում Աբրահամը հավատաց Աստուն և կոչվեց Աստծո բարեկամ, և այստեղ էլ Ենովքի համար ասում է, ինքը հաճելի էր Աստուն, որովհետև հավատքով վարվող մարդ էր, վստահում էր Աստուն, Աստծո խոսքին և իր կյանքի, սենց ասած ուղին, իր քայլերը, իր գործողությունները, ամեն բանը կազմակերպում էր, կառուցում էր Աստծո խոսքի հիման վրա, Աստված ասել է, հավատում եմ, սա է ճշմարիտը, սա է բարին, սա է լավագույնը, և նա դա էր անում, առանց երևույթին նայելու կամ պարտվելու, այսպես կարելի ասել, և Աստված վերցրեց նրան իր մոտ, և շարունակությունը չէ տեսանք, ասում է,
եւ առանց հավատքի անհնարին է Աստուն հաճելի լինել։ Այսինքն Աստուն հաճելի մարդուն Աստուն հաճելիա դարձնում օրինակ հավատքը։ Հավատացող մարդը Աստուն դառնում է հաճելի։ Բայց կուզեմ մի փոքր, ասենց ասած, մարացնենք այս բա, էլի։ Ինչն է պատճառը, հետագիրքիրա, մենք Աստուն հավատալով ինչ ենք անում, ինչ ենք դրսևորում, ինչ ենք ցույց տալիս, որի պատճառով դա, ասենց ասած, շատ հաճելի մարդ, հաճելի ես դառնում Աստծո համար։ Այդպիսի ընդունելություն ես արժանանում։ Եվ ես կուզեմ մի փոքր դրա մասին խոսեմ։ Նախ, պաստորեն, մեր հավատքը պաստորեն շատ կարևոր է և գնահատված է Աստծո մոտ, շատ կարևոր և պահանջված։ Գիտեք, Տիրոջ կամքը սա է, ասում էր, օրինակ Հովանու 14-ում, ասում էր Տեր ասեց, հավատացեք Աստծուն և հավատացեք չէ ինձ, այսինքն պահանջ էր սա։ Եվ տեսնում ենք, օրինակ Սուրբ Գիրքը ներկայացնում է, որ մեր հավատալը Աստծուն, դա ասենց ասած հաստատում է Աստծո հետ կապված կարևորագույն բաներ։ Մեր հավատքը դա բացահայտում է, մեր հավատքը դա ցույց է տալիս։ Դրանցից մեկը հետևյալն է։ Հավատքով մենք հաստատում ենք Աստծո ճշմարիտ լինելը, որ նա ճշմարիտ է, որ նա է ճշմարիտ, որ նրանից այլ մեկը չկա ճշմարիտ, այսպես ասեմ։ Գիտնականներ կլինեն, ասենց ասած իմաստուն մարդիկ կլինեն, հեղինակավոր մարդիկ կխոսեն, կասեն, կներկայացնեն, կբացատրեն, կապացեն, երբ որ մենք անկախ այդ ամեն խոսքերից, որովհետև ուշադրություն դարձրեք, ընդհանուր որ նայում ենք հավատքի խոսքին, Աստծոն, որ խոսեց, Աստված, որ խոսել է, եւ այդ խոսքին, որ մենք պիտի հավատանք, որովհետև հավատալ նշանակում է Աստծո խոսքին հավատալ։ Դրանից է մեր հավատքը ծնվում և դրա վրա է հիմնված, գիտենք։ Դրան հակառակ միշտ երևույթներ կան, խոսքեր կան, այսպես ասած չակերտավոր աշխարհային ճշմարտություններ կան եւ այլն։ Այսինքն դրան հակառակվող խոսք, երևույթ միշտ կա։ Եվ հենց սա հաճելի է Աստծուն, երբ որ մարդը այդ ամեն ինչը ունենալով հանդերձ, այսինքն իր աշկի առաջ ունենալով, լսած լինելով հանդերձ, նա հավատում է Աստծուն, չի հավատում այդ, ասենք, խոսքերին կամ երևույթներին, ընդունում է սրանով, հաստատում է, որ Աստված է ճշմարիտ, Աստված է ամեն բան գիտեցողը, այսպես է։ Եվ բնականաբար, երբ որ հակառակ կողմը նայենք, անհավատությունը տեսնում ենք բավականին մեծ չարություն է Աստծո հանդեպ։ Եվ այդպես է խոսում օրինակի համար առաջի Հովանու 5:9-10 համարները, որ ներկայացված է Քրիստոսի մասին Աստծո վկայության հետ վերաբերմունքը։ Ասում է, եթե մարդկանց վկայությունը ընդունում ենք, Աստծո վկայությունը ավելի մեծ է։ Այսինքն բաներ կա, մարդիկ ասում են, մենք ընդունում ենք, չէ՞։ Բայց Աստված դրանից ավելի մեծ է։ Աստված ճշմարիտ է, անսուտն է, նրա բոլոր խոսքերը ճշմարտություն են, նրա բոլոր վկայությունները իրականությունից են, ճշմարտությունից են, ոչ մի բան փոխած չի, ոչ մի բանում սխալվող չի, ամեն բան տեղին ու ճիշտ դիտի, և ամեն բան ինչ որ ասում է իրականություն է։ Եվ բնականաբար ասում է, շարունակությանը ասում է, ով որ հավատում է Աստծո որդու վկայությանը, և ասում է, որովհետև սա է Աստծո վկայությունը, որ վկայեց իր որդու մասին, և ով որ հավատում է Աստծո որդուն, վկայություն ունի իր անձումը, որ ով որ չի հավատում Աստծուն, ստախոս է արել նրան, որովհետև հավատաց այն վկայությանը, որ Աստված վկայեց իր որդու մասին։ Այո, ճիշտ հակառակ, ասենց ասած, ազդեցությունն է թողնում Աստծո վրա մարդու արդեն անհավատությունը։ Եթե հավատքը Աստուն հաճելի է, որովհետև հավատացող մարդը սրանով բարձրացնում է Աստուն, ցույց տալով նրա ճշմարիտ անսուտն լինելը, ամենագետ լինել, կարելի ասել, որ նա գիտի ավելին, քան ստե ամեն երկրի վրա որևէ մարդ, ինչպես գրված է Սուրբ Գրքում, Աստված ճշմարիտ լինի և ամեն մարդ, չէ, սուտ, այսպես, այսինքն սա ինչ է նշանակում, եթե այդ հակառակությունը կա, մարդը խոսում է Աստծուն հակառակ, մարդը վկայում է Աստծո վկայությանը հակառակ, հավատացող մարդու մոտ հենց սա է ընդունված, ամեն մարդ սուտ, Աստված ճշմարիտ։ Ինչքան էլ անհավանական թվա, ինչքան էլ սենց ասած անտրամաբանական թվա, ինչքան էլ անհիմնավորված ու անգիտական թվա, եթե Աստված է ասում, ուրեմն դա է ճշմարտությունը։ Եվ այո, բնականաբար սա հաստատում է Աստծո, ինչպես ասեցինք, անսուտն լինելը, Աստծո ճշմարիտ լինելը, իսկ հակառակ պահով մեծ չարություն է Աստծո դեմ, Աստծուն ստախոս ենք անում։
Մեկ ուրիշ կարևոր մի բան, որ ասենք Սուրբ Գիրքը ներկայացնում է, թե մենք հավատքով ինչ ենք ներկայացնում, որը եւ հաճելի է դառնում հենց Աստծուն, Տիրոջը հաճելի է, որ մարդը այդպես է մոտենում իրեն, սա որ մենք ծանով բարձրացնում ենք Աստծուն, մեծացնում եւ փառավորում ենք անկախ ամեն ինչից. Այսինքն կա, ասենք, իրավիճակ, որ երևույթը ցույց է տալիս, ասենք, մի բան Աստծո խոսքը վկայություն է տալիս մեկ այլ բան. Մարդը հիվանդ է, անկամ օրինակ տեսնում ենք դեպքեր, մարդիկ կային, որոնք մերձիմա հիվանդ էին, կամ մարդիկ կային, որոնք անգամ մահացել էին, օրինակ թեկուզ Ղազարոսի չէ մահը, եւ երևույթը այնպիսին է, կարծես թե վերջ, Հայրոսի աղջկա մահը, օրինակ, երևույթը այնպիսին է, որ կարծես թե վերջացավ, անհնարին է որևէ բան փոխել, բայց Քրիստո Տիրոջ խոսքը այսպիսին եղավ, օրինակ Հայրոսին, չէ, մի վախենա, այլ ինչ արա, հավատա, հավատա, այսինքն շարունակի վստահել Աստծուն, շարունակի Աստծուն տեսնել իշխող, մեծ, բարձր, այդ ամեն ինչը Աստծո ոտքերի տակ, այդ ամեն ինչից Աստված բարձր, Աստված ղեկավար, շարունակի, ոնց որ Տերը ես ասեց, մի տկարացին, եւ տեսնում ենք Տերը նաեւ հաստատում ու ապացուցում է հավատացողի կյանքում, այսինքն երբ որ մարդը հավատում է հենց այդ իրականությանը, որ երևույթից բարձր Աստված ունեմ, մեկը, որ ամենակարող է, որը ամենահզոր է, որի ձեռքում ամեն բան է, որը կարող է ամեն բան անել, ինչպես գրված է, հավատացողի համար ինչ ամեն բան կարելի է, չէ՞, այսինքն խնդիրը մեր հավատքի մեջ է, ոչ թե Աստծո մեջ, Աստված ամենակարող Աստված է եւ ամեն բարի բան իրավունքով ու արդարությունով նա կարող է անել, եւ երբ որ մարդը երևույթից չի պարտվում, երևույթը իր աչքին Աստծուն չի փոքրացնում, ցածրացնում, այլ հակառակ բարձր է դնում Աստծուն ամեն երևույթից բարձր, սա հաճելի է Աստծուն. Անգամ տեսնում ենք Պետրոսը իրավիճակի վրա, երբ որ Տերը խոսեց ջրերի վրա քայլերից, ասեց «Եկ», չէ, եթե դու ես Տեր, ասա որ եկ, գամ, Տերը ասեց «Եկ», եւ Պետրոսը քայլեց, այո, սա հաճելի էր Աստծուն, որտեղ Պետրոսը խամ չէր սենց ասած ջրին, էլի որ մարդ չկա, որ ջրի վրա կաղանա քայլի, լավ գիտեր ինքը, ջրի հետ գործ ունեցող մարդ, ոնց որ ասած, անպայման պիտի սուզեր, բայց նա այդ իր ամբողջ փորձառությունները, բնական սենց ասած երևույթների, սենց օրինաչափություններն ու օրենքները դրեց ոտի տակ, դրեց Քրիստոսի ոտի տակ, Տեր, եթե դու ես, ասա ես էլ գամ, այսինքն եթե դու քայլում ես, ինձ էլ իշխանություն տուր, ինձ էլ զորություն տուր, եւ Տեր ասեց արի, այսինքն տալիս եմ, սա ընդհանրապես Աստծո բոլոր մարդիկ, երբ որ հավատքի քայլ են կատարեն, սրանով իրանք ակամայից, ո առանց խոսքի սա են ցույց տալիս, Աստված էս ամեն բանից բարձր, ամեն բանից վեր է, մահից էլ, փոթորիկից էլ, կրակից էլ, ինչու էր Դանիելը կամ Դանիելի ընկերները Միսակ, Սեթրակ, Աբեդնակովը հաճելի տիրոջը, որովհետև տեսնում ես, նրանք այո չէին վախենում ոչ մի երևույթներից, վախ իրանց չվախենալու պատճառը Աստված էր, բայց երբ որ մարդը սկսում է երևույթից պարտվել, երևույթով տարվել, երևույթից վախենալ, ոչ ուղղակի նա ես ասում, թեկուզ Աստված ունեմ, բայց նա ավելի բարձր է, քան իմ Աստվածը, որովհետև կարող եմ պարտվել, կարող եմ վնասվել, կարող եմ, ինչպես ասած, էսի դառնա իմ համար չարիք, այսինքն չի կարողանում հավատա Աստծո բարձրությանը, մեծությանը, չի փառավորում Աստծուն, հակառակ իջեցնում է, նսեմացնում է, անարգում է, տեղ կա Սուրբ Գիրքը ասում է, երբ որ ձեր հույսի մասին կպահարցնեն, չէ, ձեր հույսը պատմեք Աստծուն, ձեր սրտերի մեջ ինչ արեք, սուրբ պահեք, այսինքն հատուկ առանձնացված պիտի լինի Աստված, հենց հավատքի մեջ է դա դրսևորվում, Աստված բարձր է, քան իմ հիվանդությունը, քան իմ պրոբլեմը, քան իմ խնդիրները, քան իմ դժվարությունները, նա ղեկավար է, նա տիրում է, հավատքը փառավորում է Աստծուն, հավատքը մեծացնում է, բարձրացնում է Աստծուն, հավատքը Աստծուն արժան իրա դիրքում է դնում, սենց ասեմ, իսկ անհավատությունը հակառակ, նսեմացնում, անարգում, ցածրացնում, փոքրացնում է Աստծուն, տեղ կա Տեր Հիսուս, բանը, Աստված հանդիմանում է Եսայի մարգարեության մեջ, մարդուն ասում է, դու ով ես, որ ամեն օր վախենում ես բռնավորի վախից, ու չես հիշում քո ստեղծող Աստծուն,
մոռացել ես քո ստեղծող Աստծուն։ Այսինքն ի՞նչ է ուզում ասի։ Ես այդ ամեն ինչը ստեղծող Տերն եմ։ Դու պիտի ինձ հիշես եւ չվախենաս։ Դու պիտի ինձ հիշես եւ հիշես այդ դրանով հավատքով կարողանաս, ասենց ասես չվախենաս։ Բռնավոր կլնի, զորավոր կլնի, ես չգիտեմ ինչ կարողության Տեր մարդ կլնի, նա ոչինչ է Աստծո առաջին։ Այո, երբ որ մենք հավատում ենք եւ ասենց ասես չենք վախենում, հավատում ենք եւ հավատքով Աստծուն ենք վստահվում, սա փառավորում ու մեծարում է Աստծուն եւ սա հաճելի է Աստծուն, իհարկե։ Արժանին արժանի տեղն ենք տալիս։ Հակառակ դեպքում իջեցնում նսեմացնում ենք, կամ թե չէ մենք տեսնում ենք, որ հավատքը մի կարևոր դեր է կատարում, Սուրբ Գրքում ներկայանում է այն իրողությունը, որ հավատքը իրավունք է ստեղծում Աստծո համար, այսինքն դուր ես բացում Աստծո համար, Քրիստոսի համար, քո Տիրոջ համար։ Եվ հակառակը, շատ հաճախ, երբ որ մարդիկ կային, գալիս մոտենում էին Տիրոջ օրինակե մար, որ որևէ մի բան վերցնեն, Տեր իրանց կյանքով որևէ մի բարի բան կատարի, իրականացնի, հարցը այսպես էր, չէ՞ ինչում, հավատում ես։ Եվ պատասխանը անգամ այսպիսին էր, հավատը քո հավատքի պես քեզ լինի, այսպես։ Այսինքն սա մի կարևոր պահանջ է, որի բավարարման դեպքում է Տերը քո կյանքում իրա որոշած օրհնությունը, պատրաստած օրհնությունը գործ իրականացնում։ Եվ երբ որ ես հավատք եմ տալիս Աստծուն, նաև սրանով սա եմ հաստատում, որ Աստված իրավունքներ ունի իմ կյանքում։ Ես մեկն եմ, որ հանձնված եմ Աստծուն, ես մեկն եմ, որ Աստված է իմ Տերը և իրավունք ունի իմ կյանքում իրականացնելու, իր կամքը, ծրագիրը, իր բարի օրհնությունները, իր խրատները, իր հանդիմանությունները անգամ, այսպես է։ Եվ Ղուկաս ավետարանում դրա հետ կապված օրինակ 18-ի 7-ից 8-ը կարդամ ձեզ համար, երբ որ Տերը մի առաք հիշեցրեց, անիրավ դատավորի առակը, և հետո դրա բացատրության մեջ մեկնությունը տվեց, կապելով վերջի ժամանակներ իր ժողովրդի աղոթքի և հավատքի հետ, այսպես է գրված. Բայց Աստված մի թե իր ընտրյալների համար իրավունք չի անի, որ ցերեկ ու գիշերը աղակում են դեպի նա, թեև նրանց վրա երկայնամիտ լինի։ Ասում եմ ձեզ, թե շուտով իրավունք կանի նրանց համար, սակայն մարդի որդին գալիս արդյոք հավատքը գտնի երկրի վրա։ Այսինքն այո, մարդու իրավունքները Աստծո մոտ են, և Աստված այդ իրավունքի իրականացումը կատարում է, երբ որ ինչ են անում, հավատք են ընձեռնում, հավատք են, հավատքով դուր ես բացում, ոնց ասած, Տիրոջը իրավունք է ստեղծում, որպեսզի ինքը իր տիրունական իշխանությունով գործի քո կյանքում և իր ողորմությունն ու բարիքը անի իրականացնի։ Իսկ տեղեր կասմա եկան Տիրոջ մոտ, լսեցին խոսքը, և այնտեղ ասմա Տերը օրինակ շատ քչերին բժշկեց, կամ տեղ կասմա ոչ մեկին էլ չբժշկեց, և պատճառը բացատրվում է, չէ, որովհետև ինչ էին անում, անհավատություն են այն, չէին հավատում, այսինքն չէին դուր բացում Տիրոջ համար, իրավունք չէին տալիս, չէին ընդունում Տիրոջ ինչպիսին լինելը, ով լինելը, և դրանով նաև իրավունք չէին տալիս, տեղ չէին տալիս, որ Տերը գործի։ Այո, դուր է փակում մարդու համար Աստծո առաջին, այսինքն մարդը փակում է Աստծո առաջ դուր, և որպեսզի Աստված իր կյանքում այդ հարցում չմիջամտի։ Բնական է, այսի անհաճելի է Աստծո բանը և չարությունը Աստծո դեմ։ Նաև մեկ ուրիշտեղ, օրինակ Եբրայցի 11-ի 8-ում հետաքրքիր մի օրինակ է բերվում, ուզեմ հիշեցնել, ոսվում է Աբրահամի մասին, որ Աստված կանչեց և նա հնազանդությամբ դուրս եկավ։ Կարդամ 8-րդ խոսքը և նաև 11-ը Սառայի մասին։ Հավատքով Աբրահամը, երբ որ կանչվեցավ, հնազանդ եղավ, դուրս գնաց այնտեղը, որ ժառանգության համար ստանալու էր, և դուրս եկավ, գնաց առանց գիտենալու, թե ուր է գնում։ Կամ 11-ում ասում է, հավատքով Սառան ինքն էլ սեր մարնելու զորություն ընդունեց, և տարաժամ հասակի մեջ որդի ծնեց, որովհետև հավատարիմ հանեց խոստացողին, համարեց խոստացողին։ Շայցուն դարձեցիք, հավատքը նաև հաստատում է Աստծու հավատարիմ լինելը, նա որ հավատում է Աստծուն, սանով հաստատում է, որ Աստված հավատարիմ անձ է, անկախ ամեն ինչից, ասենց ասեմ, ինչ երևույթ է քո առաջին, ինչ ես տեսնում,
Ինչա կանգնած կամ ինչ անորոշություններ կա, մարդ Աբրահամ ասում է ինչ արեց, հանձնվեց Աստծուն, գնաց ընդտեղ, որ ինքն էլ չգիտեր ուր է գնում, բայց քանի որ Աստված էր հանել, քանի որ Աստված էր տանում, ինքը գնաց։ Ինչու՞, որտեվ համոզված էր, նա որ իր հետ է եւ իրեն առաջնորդում է, նա հավատարիմ է, նա չի խափի, նա չի տանի իրան չարիքների, փորձանքների վնասներ, նա գիտի Աստծո կամքը բարի է, հաճելի է եւ կատարյալ է։ Այո, երբ որ մենք վերջապես հավատքի քայլեր կան, որ դու նվիրվում ես, տրվում ես Աստծուն, դժվարությունների մեջ ես մտնում հավատքով, վստահաբար Աստված քո հետ է, չի թողնի, Աստված հավատարիմ, այսինքն հոժարում ես նեղություն քաշել, հալածանք քաշել, դժվարությունների մեջ գտնվել, դժվար կյանքով ապրել, Եբրայցին 11:7 գլխում լիքը տենց մարդկանց օրինակներ է բերում, հոժարվեցին այդ նեղության, դժվարության, բայց գնացին, առաջնորդվեցին, հավատացին Աստծուն և առաջ գնացին, մտան այդ բաների մեջ։ Ինչու համար, որովհետև հավատարիմ են համարում խոստաբան Աստծուն։ Մեկը, որին կարելի է հանձնվել և չփոշմանել, առաջնորդվել նրա խոսքով և ամոթով չմնալ, ինչպես Սառան ասում է, հավատարիմ համարեց խոստացողին, դրամա էլ այդ հավատքով էլ ասում է, նա այդ օրհնությունը ձեռք բերեց։ Եվ իհարկե էլ բնականաբար, եթե հետ հակառակ կողմը նայենք, այդ հարցերում անհավատություն անելը դուրս գգար անվստահելի է, այս մարդը խոսքով չի ասում, բայց ես մտածում, ես իմ ինչ կլինի, եթե հանձնվեմ, եթե հավատամ ու հետևեմ, քայլ կատարեմ, ինչ իմանամ, ինչ կլինի, եւ ինքը հետ է քաշում իր ոտքը, չի առաջնորդվում, չի քայլ կատարում, չի նվիրվում, այսինքն ինքը կասկածում է Աստծո վրա, նրա հավատարմության վրա, այսինքն անհավատությունը ստեղ Աստծո անհավատությունը մարդու, ոնց որ ասած, անխոս ցույց է տալիս, որ այս մարդը չի վստահում Աստծուն եւ հավատարիմ չի համարում Աստծուն։ Համենայն դեպս սա երկու կողմն էլ ես ցույց տվեցի, որ մենք ուրشادեր ենք եւ զգուշություն անենք։ Մենք ամեն գնով, ոնց որ ասած, ամբողջ սրտով ջանքանենք, աշխատենք, որ հավատքի մեջ մնանք, որովհետեւ այդ հավատքի մեջ հավատքի խոսքը ընդունելը եւ հավատքի մեջ քայլելը եւ ոնց որ ասած հարատևելն էլ դա պայքար է։ Որտեւ անդադ քեզ հավատքից հանելու փորձերը արվում է, երևույթ է, մարդիկ են, չարն է եւ այլը, մենք պիտի հավատքով քայլենք։ Ինչ որ, այսինքն Տիրոջ խոսքն ասում, հավատքով մենք կրթված մարդիկ ենք հոգևոր, հնականա Տերը ասելա, Տիրոջը վստահենք, ոչ թե երևույթ, ոչ թե մարդկանց, ոչ թե ասենք ինչ-որ զգացողություններին եւ այլը։ Այս դեպքում բնականաբար մեր հավատքը, այո, մեզ հենց հաճելի պիտի դարձնի Աստծուն, որտեղ մենք դրանով փառավորենք Աստծուն, բարձրացնենք Աստծուն, նրա հավատարմությունը ցույց կտանք, նրա ճշմարիտ լինելը։ Հակառակ դեպքում, հակառակ, մեզ չարություններ են գործում հենց Աստծո նկատմամբ։ Ոչ միայն մենք մեզ ենք զրկելու օրհնություններից, բարիքներից, այլ նաև հենց մեղանչելու ենք Աստծո դեմ, ինչպես օրինակ գրված էր. Աստծո որդու մասին Աստված վկայում է, և նրանք, ովքեր որ չեն հավատում, չեն ընդունում, ստախոս են հանում Աստծուն։ Այսինքն մի քան բազմապատիկ մեղք, նախ նրանք ինչ արեցին, վնաս ավելի ճիշտ, նախ նրանք չհավատացին Աստծո որդուն, հետեաբար հավիտենական կյանքից զրկվեցին, չէ, երկրորդն է նրանք չարությամբ վարվեցին Աստծո հետ, որտեվ ճշմարիտ Աստծուն ստախոս հանեցին, և մնացած հարցերում նույնպես։ Դրա համար լուրջ պիտի լինենք ամեն հարցերում, ժողովուրդ ջան, չմտածենք, որ դե մի թեթև անհավատություն է, հիմա ես արցում եմ անհավատությունը, ասենք մենք պետք է աշխատենք, որպեսզի բաների մեջ ասենք առաջ գնանք, զորանանք, շտկվենք, ուղվենք, բժշկվենք եւ անհավատություն չանենք, այլ հակառակ, ամեն ժամանակ մտածենք Տիրոջ խոսքին վստահելով ապրենք, նրան հանձնված ապրենք, եւ սա հաճելի է մեր Աստծուն։ Աղոթքանենք սրա համար։